Դաշնակցության 130-ամյակի նվիրված միջոցառումների մեկնարկը Արցախում է տրվում գոյամարտի խորհրդանիշներից Բերդաքաղաք Շուշիում։ Ինչպես Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանն է ասում, Արցախն իրենց հարազատունն է, անկախ բնակության ու գործունեության վայրից։ Դաշնակցությունը հույսի ու նվիրումի գազմագերպություն է։ Հայոց ազատադենչ ու մարդական ոգին մարնացնող, հայ ժողովրդի տեսլականը քայլ առ քայլ իրականացնող, Հայաստանի պետականության հիմերը ամրապնդող, Արցախի հիմնահացը անխոնջ հետապնդող, ինչպես նաև Ջավախքի և Արևմտահայաստանի հայության իրավունքները շեշտադրող։ Հակոբ Տեր-Խաչատուրյանը վստահեցնում է, որքան էլ պարբերաբար փոփոխվում են կուսակցության առաջնահերթությունները, գործունեության առանցքում միշտ մնում են հայրենիքն ու հայրության խնդիրները։ Իսկ դաշնակցության հիմնադրմանը նվիրված արդեն ավանդական միջոցառումները ոչ միայն տոնակատարություն են, այլև ժողովրդի առաջաշվետու լինելու առիթ։ Հաճախ շատերը փորձում են մեզ դիտարկել որպես սովորական քաղաքական ուժ, չգիտակցելով, որ դաշնակցությունը վեր է այդ ամենից, այն գաղափարախոսություն է, որ իր ուրույն տեղն է ապահովել յուրաքանչյուր հայի հոգում։ Անկախ նրանից, թե այդ հայ անհատը կուսակցական է, թե անկուսակցական, մշակ է, թե իշխանավոր, աղքատ է, թե հարուստ, իր հոգու խորքում ունի դաշնակցության գաղափարախոսությունից մի փոքր մասնիկ։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանը դեռ նախորդ տարի դաշնակցության ընդհանուր ժողովում մի զուգահեռ էր տարել։ 30 տարի է, ինչ դաշնակցությունը վերադարձավ Արցախ։ Այս տարի 30 տարի է, ինչ Արցախի պատմական թեմը նորից վերադարձավ Արցախ։ Սա էլ 5-րդ զուգադիպությունը, որի մեջ ես նորից լավ նշաններ եմ տեսնում։ 130-ամյակի առիթով էլ նա շեշտում է, քիչ կուսակցություններ կան, որ կարող են հպարտանալ այսպիսի երկար կենսագրությամբ։ Նա թվարկում է պատմական մի շարք իրադարձություններ, որոնց հաջողության հասնելու գործում դաշնակցությունն իր ներդրումն է ունեցել։ Առանձնացնում է նաև հայապահպանությանը, հայոց ցեղասպանության ճանաչման ուղված ջանքերը։ Մենք բոլորս պիտի երախտապարտ լինենք։ Եվ մաղթենք, որ մեր այս ազատատենչ երազող հայ կուսակցությունը կարողան է մի օր շուտ տեսնել իր երազանքը, որ ամեն մի հայի երազանքն է, տեսնել միացյալ ազատ Հայաստան, ցեղասպանություն աշխարհով մեկ ճանաչված, ամուր հայրենիք, ապահով սփյուռք։ Գասպարյան, Պարուժ Ներսիսյան, Երկիրն Այսօր, Արցախ։